Ադրբեջանը ամեն անգամ այդ փողզիչումը, երբ որ եղել է, եկել է մի քիչ ավելին է ուզել, եկել է մի քիչ ավելին է ուզել, ու հիմա ինքն ուզում է կամ ամբողջը, կամ ոչինչ, ես վարչապետի ասածը սրանում էր, ինքը ասում էր, որ ինքը պատրաստ է փողզիչման, ինքը պատրաստ է պատերազմը կանգնեցնելու, բայց Ալիևն ուզում է ամբողջը, եթե կա ուրիշ երկ բացի կրվել, ասեք ես էլ իմանամ, ես էլ այդ ուղղությունը տանեմ, եթե չէ, չէ։ Ինչ վերաբերում է ինչ չափի փողզիչումները, գիտեք ինչ, այդ առումով պիտի բանակության մեջ լինես, պիտի իմանաս իրենք ինչ են ասում, եռանախագահողներն ինչ են ասում, առաջարկությունները ինչ նրբություններ ունեն, նույն խաղաղարարները ինչպիսի ուժեր են, ինչ ձևով են կանգնում, խնձորաձև, ժապավենաձև, Հայաստանի սահմանով, մենակ Արցախի սահմանով, ինչ ժամկետներում, ես ամեն ինչը, որ ասում են սատանան նրբությունների մեջ, այդ իսկապես է ձևը։